Բարև ձեզ, պարոն Խաչունյան, ձեզանից շատ շնորհակալ ենք։ Գերիներից Սուջան Գևորգի հորաքույրն եմ։ Ես շատ ուրախ եմ, որ մեր տղային վերադարձրիք։ Շատ ուրախ ենք ձեզ համար, գիտենք, որ խաղաղություն է գալու։ Ու մի հատ խնդրանք ունեմ, էլ եկել է ու վստահ ենք, որ մենք առաջ ենք գնալու, շատ ուրախ ենք, բոլոր Սուջանները վստահում են ձեզ ու շնորհակալ ենք ձեզանից, որ մեր տղան մեզ է վերադարձել։ Ես մի հատ հարց ունեմ, էլի, Արտաշատ քաղաքում 13 տարի մենք ապրում ենք վարձակալական հիմունքներով, ժամանակավոր կացարան ենք տվել, անօտևան բնակիչներ ենք։ Ներկա պահին 9 հոգի ենք մնացել, տարածքը քանդել է քաղաքապետը, ինչ որ բան է անում, կանաչապատում, բայց կանաչապատում։ Բայց որտեղ եք ապրում։ Մենք նախկինում ապրել ենք։ Բնակեր այդտեղ։ Չէ, եղել է վթարային մանկապարտեզ, մանկապարտեզը 7-րդը կառուցվել է, տվել են անապահով ընտանիքներին, վերցրել եմ վարկեր, ահագին վարկերի տակ եմ ընկել, բայց ես աշխատում եմ, աշխատասեր եմ։ Ինչ եք ակնկալում։ Բանը, ուզում եմ, որ փողոցում վերջում մենք չմնանք, էլ 9 բնակիչ ունենք, ասում են, դուք սեփականաշնորհման իրավունք չունեք ստանալու, վստահ ենք, որ մեր տան հարցով 9 բնակիչ դրսում չի մնա, էլի մենք հույսեր ունենք, որ այդ հարցում Հիմա չեմ կարող ոչինչ ասել, մանավանդ որ ընտրական շրջանն է, նյութական թեմաներ պետք է ուշադիր լինենք շատ, իսկ մնացած հարցերը Արտաշատի քաղաքապետարանի, համայնքի Կարլեն Մկրտչյանի մոտ խնդրել ենք, մշտական գնացել ենք, մեզ չի ընդունում։ Ստեղ մի հատ նրբություն կա, էլի, ուղղակի եթե հանրային տարածք է, մենք պետք է տեսեք, ասում եք մանկապարտեզ եւ այլն, եւ այլն, կառուցվել է 7-րդ մանկապարտեզն է, վտարային տարածք է, որ ամայի է։ Չէ, նկատի ունեմ, հիմա ինձ դժվար է արձագանքել, որովհետեւ թեման պետք է ավելի մանրամասն իմանամ։ Ինչ որ համար մեզ, մեր համարը կվերցնեք, ինչ որ դրսում չմնանք, էլ 9 բնակիչ։ Հիմա ես չեմ կարող ձեզ որևէ նյութական խոստում տալ։ Չէ, նյութական չէ։ Ես արդեն, եթե անհրաժեշտություն լինի, Գևորգի միջոցով, սովորում, ջերմոցներ եմ աշխատում։ Գևորգի միջոցով ձեր հեռախոսի համարն էլ, կոնտակտն եք կարողանան գտնել։ Դուք իր այդ շինծույա սարքել են այդ թատրոնը։ Ես ասում եմ, ինչ որ տիկին ներկայացել է ինձ հորաքույր, որին ես չեմ ճանաչում։ Բայց ես ասեցի, որ սարքած է ինչ որ բան։ Ես ոնց կարամ ասեմ սարքած է։ Կինը մոտիկացել է վարչապետին, իմ անունից ներկայանում է ինձ հորաքույր, չգիտեմ, ուզում է իրան օգնեն։ Ես ուղղակի ասում եմ, որ ես չեմ ճանաչում այդ կնոջը, ես չունեմ նման հորաքույր։ Բայց ես չեմ կարող ինձ թույլ տամ ասեմ սարքած է, որովհետև ես չգիտեմ դա սարքած է, թե կինը ինչ հիմքերով է եկել վարչապետին մոտիկացել։ Համենայն դեպս, ես չեմ էլ ուզում պարզեմ։ Ուղղակի ես նշեցի, որ ես չեմ ճանաչում այդ կնոջը։ Վերջ։ Ես չեմ ուզում խորանամ մանրամասների մեջ, որովհետև ինձ էլ հետաքրքիր չի մնացածը։